Ժամ 3:00-ից ժենտելին ու փոդը վարեցին։ Հելար վերնի էլ օթային դարեցին։ Ուտքան։ Զանգեցի տեղոցը բաժարնի վերսկսես վարել է 2500-ատ դուքտուր։ Դեր բանը չկերցան թերվի ինչ։ Եպկը եղել է ժամը 3:00-ին, ժամը 4-ը։ 3:00-ին։ Բայց վեր որ երել է։ Աստված թող իրեն տունը վառի։ Աստված վառի։ Մարդը չվառի։ Աստված վառի բերի։ Հա, եսիկ ցելով վառած է 3000-ատ դուք է վառի մոտիկ։ Իշկանու պիտկա 30000։ Հայ մնաղդա 10 լարի դուք է։ Անքեզ ու պիտկա։ Հա։ Ու պիտկան չի հարցը։ Հայ մի ծախող չեղա, որսին գենիմ։ Կովերեն քանի մադը մորթիմ ծախիմ գենիմ։ Եմի խո ծախող է չեղանի։ Որդից գենիմ, այդիկի ծավալի։